Պարոն Նախագահ, իր աջակցություն Գագիկ Ծառուկյանի նախագահի ևս հանդես եք եկել, աջակցությունն եք հայտնել, նախ ձեր գնահատականը, հա, արդյոք կարծում էիք, որ նման այսպես ընթացք կստանա։ Ես որպես նախկին մարզաշխարհի ներկայացուցիչ չէի կարա աջակցություն չհայտնեի, որովհետև ես սովետական միության ժամանակ եմ եղել մարզիկ, բայց այսօրվա մարզաշխարհը, որ 2000 թվականից Գագիկ Ծառուկյանն է ղեկավարում Օլիմպիական կոմիտեն, իմ համար էդ է զարմանալին, ոնց այդ աշխարհի օլիմպիական չեմպիոն տղերքը այսօր լուր, մունջ նստած են ու մի հատ տեղներից չեն շարժվում, էլի, այս անարդարության դեմ, որովհետև ես գիտեմ, որ մարզիկը, որ մտնում է պայքարի մեջ, միշտ արդարացի որոշում է ցանկանում իր հանդեպ։ Այսօր Օլիմպիական կոմիտեի նախագահի հանդեպ անարդարացի որոշում են կայացնում ու զարմանում եմ, որ այդ մեր հանճարեղ մարզիկները, ովքեր հնարավորություն ունեն այսօրվա իշխանուհիներին տեսնելու, մի հատ չեն մոտենում ասեն, այդ ինքը մենակ մեր համար չարել, մեր համար անելով հայազգի համար արել ու ոնց է այսօր այդ ձեռնարկությունները, մարզա հրապարակները բան փակում, որ վաղը մենք չկարողանանք մեր ազգին ներկայացնենք։ Այդ է ցավս, որ մեր այդ հանճարեղ մարզիկները այսօր լռում են։ Հետո մի կողմից էլ նայում եմ մարդիկ կան, որ ասում են ինձ թուրք են ասում, ես չեմ վիրավորվում, ես ուզում եմ մի հատ իրական դեպք պատմեմ իմ կյանքից, որ տեղի է ունեցել 1986 թվականին, որ առաջի անգամ բարեկամքի խաղեր էին անցկացվում։ Մոտեցանք հյուրանոցում, մոտեցա վերելակին, որ նստեմ, տեսա թուրքեր են կանգնած, որ պետք է նստեն, որ դռները բացվեց, այս թուրքերը մտան, ասել լավ, սրանք թուրք են, թողեցան ընկերոջս, էլի մենք մյուս լիֆտով կեթանք, բան, ընդեից մի հատ թուրք, թե վիրավորվեց, թե ինչ արեց, ֆռած ինձ, թուրքը դու ես, արասի չէ, ես հայ եմ, դու ես թուրքը, ես թուրք չեմ, ասում եմ, բա ինչ ազգ ես, հա Թուրքիայից եմ, ինչ ասացս, թուրքը ամաչում է, որ ինքը թուրք է, բայց Հայաստանում ես մարդիկ եմ լսել, որ իրանց ասում են, որ իրանք իրանց բերանով են ասել, որ ինձ ասում են թուրք ես, ես չեմ վիրավորվում, այդ է իմ համար ցավալի, որ այսօր տենց մարդիկ կարողանում են գործողություններ կատարեն երկրում ու իրեն սենց հրաշալի մարդու հետ են գիտեք փողոցային են շակալների նման հարցակվեն հազար կողմից որ առույց են տեսնում չէ շակալները ամեն մեկը մի հատ կծի փախնի չեն մտածում այդ մարդիկ որ վաղը մյուս օր այսօր հեռուստատեսությունը այնքան է զարգացած որ այդ սաղ այդ նկարները Մոսկով են թե Մոսկով չեն վաղը այդ սաղի դեմքերը անվելու է ժողովրդի դեմ հետո իրանց երեխաներն են ամեն ծնող ապրում է հանուն իր երեխու ճիշտ է հետո իրանց երեխաներն են ամաչելու որ տես ծնող են ունեցել ու հրաժարվելու են իրանց ծնողներից Ընդհանուր առմամբ Գագիկ Ծառուկյանի այսպես ավանդը սպորտային ոլորտում ինչպես գնահատեք նաև հաշվի առնելով մեդալները որ հայ մարզիկները Ես զարմանում եմ որ գիտեք ինչ ուրանալը լավ բան չէ էլի ու ես գիտեմ որ մարզիկներ մարզաշխարհի այսօրվա մեր ներկայացուցիչների 99.9% Գագիկ Ծառուկյանի հոգատարության շնորհիվ է հասել այդ մեդալներին ում պետք է եղել բժշկի աշխարհի ամենալավ բժշկին թե ուղարկելա եթե մարզիկը վնասվածք ունի ուղարկելա տեղ իրանց բաները բուժել են վնասվածքները եթե մի բանա պետք եղել պակաս է եղել սնունդի հարցում ասենք եղել է
մարզումների ժամանակ մի բան չի հերիքում սնունդի։ Ինքը վրաս գագուն վրաս կազմակերպել է այդ ամեն ինչը, որ մարզիկները լիարժեք պատրաստվեն մրցումների ու կարգին հանդես գան, էլի ես ուղղակի այդ է ինձ զարմացնում, ոնց է մեր այս մարզաշխարհի հանճարեղները լռում են, ցեն չեն անում, չեն հավաքվում մի հատ իրար գլուխ ու իրանց բանը բողոքի ձայնը արտահայտում։ Իսկ այդ լրությունը դուք ինքներդ որպես նաև սպորտսմեն ինչով եք պայմանավորում, հաշվի առնելով այն մեծարանքը, որ տարիներ շարունակ պարոն Ծառուկյանը ցուցաբերել է սպորտ աշխարհի նկատմամբ, նվերներ, պարգևներ միշտ ուշադրության կենտրոն, քաղաքական հետապնդումից են վախում, անտարբեր են, ինչու են այսպես։ Այ այդ հարցին ես չեմ կարող պատասխանել, գիտեք, խի, որովհետև այդ իրանք պետք է պատասխանեն, էլի, ինչն է պատճառը, որ ասենք երբ որ պետք է պարգևատրվեն, երբ որ պետք է մեծարվեն, բան, պարոն Ծառուկյանը իրանց համար ամեն ինչ է։ Այսօր լռում են, մի հատ ձեն չեն հանում, այդ ես չեմ կարող իրանց տեղը պատասխանել, այդ յուրաքանչյուր այդ մարզիկը, մեր հայազգի ճանաչված մարզիկը ինքը պետք է պատասխանը տա դրան։ Ձեզ եմ շնորհակալ։